şimdi sarılır ayırtık uharırtık. Sen mer verçin havortum ne? Bu aki kampopem hiç etmeli mer nakort havortum nere? Yed deran keli. Kıyusen meren tan ortaman. Asetsin kozetsin eğitim ya bana çan zanundi zıragreli ukorzne uçan masin. Kozetsin hayot ardi upatmakan iravicaki masin. Bunu tagretsin ayn. Թե որպես 2100-ամյա տրամագրով եւ թե արդեն 12000-ամյա ընդգրկուն ժամանակաշրջանով ընդգծելով նրա վերելքներն ու անկումները խոսվեց հայոց արիական ծագման մասին, որն ուշեցինք ինչքան կարող էին ինչ բանի արիականությունը եկանք ծննդոց աշխատության այս 12000-ամյա ծին խոսեցինք ուսմունքի մասին, որը մենք կարողացանք քաղել մեր հետազոտություններից թաղվելով խորանալով անցյալի մեջ Եվ այդտեղից հանեցինք նաև ոչ միայն աշխարհայացք, այլև ազգային գաղափարախոսություն արիական հիմքով, արիական արժեքների համակարգով։ Բարեբախտաբար պետք է ասեմ, որ այս համակարգը իսկապես աննախադեպ է համատած 2001-ի հետ, որտեղ որ մենք ազգային հատուկ այդպիսի համակարգ չկարողացանք անել, թեև պետք է արժանին տալ Պավլիկյան մծխնեության եւ շատ այլ այսպես կրոնական ուսմունքներին եւ շարժումներին, որոնք դեվեցին դարեր, արտաքսվեցին Հայաստանից, բայց լուսավորեցին Եվրոպան։ Երկրորդային շրջանում ընդամենը 10 տարում այսքան հոփողություն ոգեգաղապարական առումով պետք է արտարոց համարել եւ նրա իրականացումը նույնպես պետք է երկարտեւի, թեև լավատեսական բաներից հիմա կասեմ, հիշեցնեմ, որ բոլոր դեպքերում քրիստոնեությունը դրեց 600 տարի, 6 դար վերջնական ձևավորվելու համար, որպես պետական կրոն մեզ մոտ 300 տարի հետո Քրիստոսի ծնդույց հետո դա ընդունվեց, տեսեք մեծ գաղափարները հեշտությամբ չեն մտնում եւ արդյոք մեր այս համակարգը գրիդի պահանջի արդյոք եւս 200 տարի թե 300 տարի ոչ մի քանի պատճառով նախ, որովհետեւ ժամանակները այսօր արագացել են, ինֆորմացիան շատ ավելի միջոցներ ունի, մարդիկ հաղորդակցվեն, կան գրքեր, կա գրականություն, Եվ հիմնականում ասեցինք, որ այսօր հայրականությունը հասունացել է այնպես, որ առանց ազգային գաղափարախոսության դուք արդեն բոլոր քաղաքական գործիչներից եք լսում, առաջ շարժվել չեն կարող, ցավոք այսօր նրանք խոսում են միայն ազգային գաղափարախոսություն վերնագրից, առանց ներկայացնելու այդ համակարգից, մենք ասենք նրա տակ նույնիսկ պետք է փիլիսոփայություն լինի, ինչը որ արել է էությունը, եւ բարեբախտաբար այսօր Էիչան, այս ոգի գաղափարական համակարգը հնչում է թե աջ, թե ձախ կողմերից քաղաքական, թե հայրենիքում, ամենատարբեր կուսակցություններում, այսօր ես վերջի արիացին եմ, կարծեմ քանի արիացի այստեղ արդեն իրենց ցույց են տվել, կրկնելով Անդատ Վարպետյանին, բայց առանց անունը տալու դրա, պարզվել, որ ունենք մի հատ մեկ ուրիշ նորաֆիրա հայ արիականության աշխարհի այսքի կոչում է Աստված արդին, չեմ ճանաչում ամբողջ հարգանքով, որ նրան նույնիսկ 17000-ամյա ծագում, որը նա դեռ չի ապացուցել, առանց չարության խնդրում եմ այստեղ որևէ վատման չկա, սա թուզը թզին, նայելով հասունանում է խանդից, սա մեր ձևակերպումն է, խանդը լավ բան է, նա խանց չէ, այլ խոսքով Էիչան գաղափարները լայնորեն մտել ու արագորեն տարածվում են ողջ հայրականությունում եւ հայրենիքում, սեպտեմբերի 15-ին ակադեմիայում Հայաստանում, Գիտությունների ազգային ակադեմիայում միջոցառումը հեղեղված մոտ 800 հոգի ոտքի վրա, հետո հավաքվեցի նկարիչների միության դահլիճում, ամբողջ կազմակերպություններ փոխում են իրենց ծրագրեր մտցնելով մեր գաղափարները եւ դիմելով մեզ, որպեսզի դա համակարգենք եւ համագործակցենք նաեւ, կան շատ ավելի ընդգրկուն ծրագրեր, մենք հրավերվում ենք ռազմային ակադեմիա մեր սպայական ապակասպաներին դասավանդելու կամ քարոզելու համար, այս ամենը համակարգը եւ ծագումնաբանությունը եւ մնացած գաղափարական զգզմունքները ոգին, որը մնում են նժդեական, լավ հիշեք, Էության հետ կապված ասեմ, որ այն հարցը, որ տալիս են բոլոր լրագրողներ ամեն մի գրողի, պատրաստվում եմ փակվել եւ մշակել էական կանոնով մի հզոր տեսություն, որը հավանական է, դա չհրապարակեմ, դա կվերաբերվի ապակա մեկ քանի 100 եւ հայոց հազարամյակին, նկատի առնելով, թե ինչ պրոցեսներ կամ ինչ գործընթացներ այսպես հայերենով ասենք կընթանան աշխարհքում, ի վերջո ինչ է սպասում հայ ազգին, վերածնունդ է այս, թե հոգեվարք։ Ես
տրամադրված եմ բոլոր վերլություններով, համատեղումներով տարբեր տվյալներ, շատ ավելի խորը, տարբեր գիտություններից և տեսաբաններից նաև, այլ ազգի, ոչ հայերի համար, մի քիչ առաջ ենք մենք միջներից գոնե այս հարցում, ասեցի այս հարցում, որ մեր շանսերը շատ ավելի մեծ են և հնարավոր է հայկական հրաշք, ինչպես թույլ տվեք ես մինչև վերջ դա չասել, դեր մեր կյանքը չի վերջացել, ժամանակը վերջացավ, հաղորդաշարը վերջացավ, վերջանում է, հազարամյակը նոր է սկսել, մենք անցել ենք նոր դարաշրջան, ինձ համար անցյալի էջ չի շերջված այս տարի, այլ հատոր, ես անցյալին, այսինքն դխուր այդ հազարամյակը ինձ վերադառնամ միայն ուսումնասիրելու համար, բայց ոչ ողբալու, ես ուզում եմ սկսել ամեն ինչ, ես որ ասում եմ անձի մի վերագրեք, անանձնական է սա, ուզում եմ բոլորս այդպես մտածենք, նոր շնչով, նոր քայլով, առջևում նոր հազարամյակ, ես լցված եմ հավատով, որովհետև նախ մտնում ենք ոգեղեն դարաշրջան ջրհոս, ոգեղեն արժեքները դառնալու են գերիշխող, մենք ունենք հնարավորությունը վերականաչելու մեր ենք նոր ծին մեր տոհմածարի վրա, հատկապես նայլով մեր երտասարիններին մի հուսատվեք, կա շատ ավելորդ զանգված, մարմնով մի զբաղվեք շատ, մենք ժողովրդով ասեցինք շատ չենք զբաղվում, դա կուսակցությունների գործն է, ասենք որ վեր կուսակցական ենք, մեզ բարեբախտաբար ընդունում են հիմնական համարաբուրոր կուսակցությունները, մի քիչ վերապահումով, մի քիչ այնպես, բայց ծնունդոցը վերաբերում է բոլորին, այս գաղափները բոլորին են, ամեն մեկը կվերցնի ինչ որ կարող է, մենք շարունակենք սնել, խոսենք հայրենիք սփյուռքի մասին, արտագաղթը բոլորիս է անակ ստացնում, չէի կարող շատ ծավալվել, բայց մի անգամից ասեմ նաև, որ մենք բոլորս հայրենիքում չենք կարող տեղավորվել, մի մասը մեզնից այսպես թե այնպես պիտի արբրի սփյուռքում, մի սարսափեք դրանից, կան ուրիշ ազգեր, կան նրանց օրինակները, խնդիրը ոչ այնքան արտագաղթի մեջ է, եղբայրեր, քույրեր, ձեզնից շատերը կվերադառնաք, ես Ֆրանսիայում եմ, ապրում եմ Հայաստանում, բայց մի ոտքը սամթյան դուրսն է, չտայց ես Հայաստանի քաղաքացի չեմ, բայց ասում եմ կարևոր այստեղ սփյուռքում հայակայացումն է հատկապես ամերիկյան գաղութում, կայանալ ամերիկյան գաղութում նշանակում է համարյա կայանալ աշխարհում, ուրեմն բոլորովին այլ մոտեցումներ են այսօր պահանջվում, այն նայնայները, թե ինչպես Տիգրանը, Դավիթ Բեկը, Վարդանանքը և այլն, դրանք անցած բաներ են, մենք այդտեղից շատ բան չունենք քաղելու, ավելի շատ սովորելու ունենք մեր արիական նախնիներից, որոնք հաղթարշավ էին անում, կայանում էին և որոնք են այդ դեղամիջոցները, որ այսօր մեզ պետք են, ուրեմն սփյուռք անպայման բացական մի նայեք, այնտեղ անելիք շատ գործ կա, հայրենիք սփյուռք կապերը պիտի զարգանան միայն այս համակարգով, անքակտելիորեն, ինչպես երկու ձեռք մեկ-մեկի մեկնելով, ներդաշնակելը պետք և մատերին, ծուրումուր մատերով տեղահատ չես կարող բռնել, բռուցք ինչպես դառնա, ուրեմն մի զարմացեք, եթե ասեմ, ես չեմ եկել միացնել, ես եկել եմ բաժանելու, բայց խավարը լույսից, անազնվություն ազնվությունից, տխմարություն իմաստությունից, մենք ասեցի, հուշեցինք, միայն ոգի գաղափարական վերելքով պիտի կարողանանք կայանալ։ Հիշեք, որ կրթված և հզոր ներքինով, հարուստ ներաշխարհով մարդկանց միջև, այսպես ասած վիճաբանությունները կամ հակամարտությունները անցնում են շատ ավելի գեղեցիկ, փող հասկացողությամբ, թգուս հարցեր չեն լուծվում, վեճ պիտի լինի, ամեն տան մեջ կա, սիրող զույգերն են իրար հետ վիճում, բայց դա չի հասնում ընտանակ քայքայման կամ անգամ սպանության, այլ խոսքով թե հայրենիքում առողջացումը կկայանա, միմիայն ոգի գաղափարական բարձրագույն արժեքների ձգտումով մենք կարող ենք իսկապես ունենալ անկրկնելի մի գեղեցիկ հայրենիք, ինչքանով որ բնությունը դա մեզ թույլ է տալիս, մենք քայլող ծառեր ենք և միշտ էլ կարոտելու ենք, առանց հայրենիքի չենք կարողանալու, կան հոյակ կապ հեռանկարներ, չէլ կարող մանրամասնել այդ բոլորը, և իմ լավատեսությունը խնդրում եմ չընդունեք բանաստեղծություն, այսքան որ խոսեցինք, ես կուզեի, որ ուրիշ քաղաքական գործիչներ էլ հիմնավոր խոսեին, չնայած ես միայն ասեցի վերնագրեր, բայց ասի դրանք հատորներ են, առազատ այորդիկ ու արորդիկ, այսքանը ձեզ ասուեց մեր համար, որ գունե ես եմ իմ նման շատ-շատերը վճռականորեն չենք ուզում ներնենք և ավարտենք այս հոյակապ հաղորդաշարը ստիս մեր լավ եղբոր Սասուն Պասկևիչյանի նախաձեռնությամբ, ազգս հայոց պիտի կայանա, էանա,
ու հավերժանա։ Այս է պատկամը նախնյած, այս է կամքը ազգիս, հավատն ձեզ, արինը ձեզ, բարին բգա։